Գրեթե ամբողջ աշխարհում դեկտեմբերը գնումների թեժ շրջան է։ 2010 թվականին Սուրբ Ծննդյան նվերների համար միջին ամերիկացին ծախսել է 520 եվրո, գերմանացին՝ գումարի մոտ կեսը, իսկ իտալացին և ֆրանսիացին՝ համարյա 400 եվրո։ Վստահաբար այս գումարի զգալի մասը տրամադրվել է խաղալիքներին, մանկական գրքերին և հագուստին, այն ամենին, ինչը կուրախացնի ընտանիքի ամենափոքր անդամներին։ Հայաստանում տոնական առևտուրը հիմնականում սննդին է վերաբերում։ Սակայն նույնիսկ ընտանիքներում, որտեղ ընդունված չէ ամանորին բոլոր հարազատներին նվերներ մատուցել, երեխաները բացառություն են։ Հայ ծնողներն այս տարի պատրաստ են 10-ից 30 000 դրամ տրամադրել մանկական նվերներին։ Հիմնականում նա խնդրում են զարգացնող խաղեր, սեղանի խաղեր, որոնք ավելի ինտելեկտուալ են և ավելի նախընտրել են, քան ասենք սովորաբար ատրճանակները կամ չգիտեմ, այն բաները, որոնք երեխաների մոտ կարող են ագրեսիա առաջացնել։ Ուսուցողական աշխատում եմ նվերները լինեն։ Որը որ ինքը ընտրի, մենք էդ էլ կառնենք, եթե պտի առնենք ու չխաղա։ Նվերի նկատմամբ գլխավոր պահանջը ընդհանուր է բոլորի համար, այն պետք է որակյալ լինի։ Սակայն նոր ժամանակները նոր խնդիրներ են առաջ բերում։ Պարզվում է, որ ավանդական տիկնիկն այլևս այնքան էլ չի հետաքրքրում աղջիկներին, իսկ տղաները մեքենաներով դադարում են խաղալ դեռ վաղ հասակում։ Նախկինում համար մեկ խաղալիք համարվող ատրճանակը ևս մոռացված է, դրանց փոխարինել են համակարգիչը և բջիջային հեռախոսները։ Ձմեր պապիկին նամակ գրել ես, ինչ ես ուզել։ Հաթուկ, կոմպյուտրեն։ PSP եմ ուզում, ամենաշատը PSP։ Հեռախոս։ 8 հատ ավտո, խաղալիք, թուր, ֆուտբոլիստի նկարներ, ժորնալով, իսկական հեռախոս։ Խնդրելու եմ ինչ-որ յուրահատուկ օծանելիք։ Ես ձմեր պապիկին նամակ չեմ գրես, չեմ կարծում, որ ինքը գոյություն ունի։ Անվերում ինչ ես սպասում։ Ծնողներից, iPhone 4, մեծ գիրք, հեքիաթների, ավտոմեքենա, սովական հետաքրքիր գիրք, որ կարդամ։ Մեր օրերում երեխաները նույնիսկ ոչ տոնական օրերին են նվերներ ստանում ծնողներից և մտերիմներից, սակայն ամանորի նվերը ամենասպասվածն ու առեղծվածայինն է։ Չէ՞ որ ձմեր պապը հաստատ գիտի, թե ինչ է փոքրիկը երազում։ Բարի ձմեր պապի դերում հանդես գալ ցանկացող ծնողներին մնում է երեխաների երազանքների ձևավորման վրա նախօրոք աշխատել, որպեսզի դուրս չմղվեն այնպիսի նվերներ, ինչպիսիք են սեփական ձեռքերով պատրաստված բացիկը, օրինաց հեքիաթը, սիրելի գիրքը կամ խաղալիքը, որ մտերիմ ընկեր է դառնում։ Մարիա Հովսեփյան, Սարգիս Բուլղադարյան, Սիվիլնետ։